Արսենյան, Եվրոպայի քառակի չեմպիոնես, իշխանով էր դժվար այս ճանապարհը, ու հատկապես հերթական մրցաշարը։ Ամեն ոսկի մեդալ շատ դժվարությամբ պատրվում, կարողա գորգի մեջ ես շատ հեշտ հաղթեցի մրցակիցներիս, բայց ես այնպիսի դժվար ճանապարհ եմ անցել, ու պատրաստ եմ այդ դժվար ճանապարհը 10 անգամ ավել անցնեմ, մենակ կարողանամ օլիմպիական ոսկի ունենամ։ Անցած անգամ 5 տարի առաջ էր, ես 61 քաշային կարգում էի մասնակցում, ու առաջի մեծ ասակների Եվրոպայի առաջնությունն էր, ես շատ մեծ ցանկություն ունեի, որ հաղթեի, բայց հավատը շատ քիչ էր, բայց այս անգամ հավատն էր շատ մեծ, ու էլի ցանկություն ունեի շատ հաղթելու, դրա համար կարողացա ավելի վստահ հաղթանակնել տոնը։ Թուրք և ադրբեջանցի մրցակիցների նկատմամբ գոտեմարտները շատ բարդ էր տրամադրվելը, որովհետև մտնում էի գորգ նրանց հետ, հոգեբանորեն ծանր էր, բայց որ ասեմ բարդատրվել հաղթանակը, ոչ, գորգի մեջ։ Արսեն, 2019-ին, որ խոսում էին չեմպիոնության մասին, շատերը չէին էլ մտածում, որ քառակի չեմպիոնես լինել։ Քանի չեմպիոնության նպատակից դրել։ Աստված առաջ, ինչքան կարողանամ, այդքան հաղթելու եմ։ Ճիշտ ասած, տենց բաների մասին բաբշե չեմ մտածում, իմ համար կարևորը, որ ես մասնակցում եմ մրցաշարի, ես կարողանամ իմ ամենը լավ մարզավիճակով մասնակցեմ ու կարողանամ ոսկե մեդալ նվաճեմ։ Այո, հայեր շատ կային տրիբունայում, որը շատ ոգևորում էր ու շատ շնորհակալ եմ նրանցից, որ սաղ մրցաշարի ժամանակ իմ կողքն են ելել ու օգնել են ամեն գոտեմարտից առաջ։